Պաշտոնականացով Ռուսաստանի Դաշնության հարավային մայրաքաղաք Դոնի Ռոստովը այցելել Երևանի պատվիրակությունը քաղաքապետ Հայկ Մարությանի գլխավորությամբ։ Այսի առաջին օրը Ռոստովյան գործընկերների ուղեկցությամբ Երևանյան պատվիրակության անդամները ծաղիկներ են դրել հայրենական մեծ պատերազմում զոհված զինվորների հիշատակը ավերժացնող հուշահամալիրի անմար կրակի մոտ։ Այնուհետև Երևանի քաղաքապետն ու պատվիրակության անդամները նոր Նախիջևանի հայ համայնքի ներկայացուցիչների հետ հարգանքի տուրք են մատուցել նաև հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Ռուսաստանի Դաշնության հարավային մայրաքաղաքի վարչակազմի նստավայրում քաղաքապետը կայացել է Երևանի և Դոնի Ռոստովի ղեկավարների պաշտոնական ձևաչափով հանդիպումը։ Քաղաքապետ Հայկ Մարությանն ու Դոնի Ռոստովի վարչակազմի ղեկավար քաղաքապետ Ալեքսեյ Լոգվինենկոն ստորագրել են երկու քաղաքների միջև համագործակցության հնգամյա ծրագիրը։ Ստորագրված փաստաթղթով կողմերը պայմանավորվել են 2021-2025 թվականների ընթացքում զարգացնել փոխգործակցությունը քաղաքային տնտեսության տարբեր ոլորտներում։ Это договор, это то, как мы смотрим вперед, то, как мы смотрим в будущее, что мы хотим сделать вместе в будущем. И, конечно же, здесь отражены все отрасли городской, тем, чем занимается городская власть. Это и культура, это образование, это медицина, это новые технологии. Соглашение, которое мы сегодня подписали в ближайшие 5 лет, оно очень стратегически важно. И наша задача не просто работать в рамках соглашения, а сделать даже больше. Երևանի պատվիրակության անդամները եղել են նաև հայրաքելական Սուրբ Հարություն եկեղեցում։ Վարդագույն տուֆով կառուցված տաճարը Դոնի Ռոստովի հայերի հոգևոր կենտրոնն է և կարևոր դերակատարում ունի հայապահպանության գործում։ 1970-ականներից Դոնի Ռոստովում գործում է նաև Ռուս-Հայկական Բարեկամության թանգարանը։ Մշակութային կենտրոն այցելած Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանն ու պատվիրակության անդամները շրջել են ցուցասրահներում, ծանոթացել արժեքավոր հավաքածուին։ Թանգարանը մինչև 2011 թվականը գտնվել է Սուրբ Խաչ եկեղեցու շենքում, հետագայում հայրապետովների տանը։ Ցուցանմուշների մեջ կան 18-րդ դարի կենցաղային իրեր, հայերեն գրքեր, դրանցից առավել արժեքավորը պղնձը, 47 առարկաների պարագաների հավաքածուն է, որը Ղրիմից վերաբնակեցվելու ժամանակ իրենց հետ Դոնենբերգ տեղի վերաբնակիչները։